Ասում ես նույն օդը չեմ գամ շնչեմ ինչ ինքնեշնչում չասեցի տաբաջան չասեցի սունյաց ողջունչ տվեցի կամ չասեցի դուրք որտեվ որսալ բարձենք ոչ մի բանից չի նեղվում բարձվեց արցախ բրից շատ լավ նեղվում է եւ աստվում է հիմա մա շատ կարեւոր է այդ բա որ նիկոլը երբեք չի մտածել որ ինքը կարող է արցախ հանցնել եւ ոչ ոքին բան չի ասել ու չէ ինքը որտեղ որ գնա մի հոգին արնվազն մի հոգի պետք է հիշացնի որ ինքը ինչ տականք է հա իհարկե հաջողի չի բայց չանենք արդարբրակը ցեղասպանվելն է չէ ես նախընտրում եմ շարի փորձանքի մեջ մնամ քան թե ցեղասպանվեմ սխալ բան չմար էր որ ափսոսամ ես ճիշտ եմ արել քիչ եմ արել